Հասմիկ Սարգսյան վախենում եմ գրելուց եթե առաջ ուղագի մտքերս տալիս էի այս տողերին հիմա մտածում եմ գրել չգրել ու որոշում եմ չգրել շատ մեծ պատասխանատվություն դրեցի գիշք տպելով տվեք իմ առաջվա անվախությունն ու ազատ մտքը, որ մտքերս չխեղտվեն կոկորթումս ու չքանան։ Այսօր որոշեցի գրել, որովհետև էմոցիաների լիքը խառնաշփոթ լցվեց գլխիս։ Ներկայացման էի գնացել, սիրո մասին ներկայացման, սիրո պատմություն, որ ծնվել է 90-ականներին մաշկանքներ, մեր, մեր երկերը, մեր կենցաղը, մեր մութ ու ցուրտն ու մեր հոգսերը։ Ամեն ինչը մերն է ու շատ հարազատ է։ Զարմանալի է, որ vad բաները ո՞նց են հարազատ լինում։ Բայց հարազատեր, որով հետև ամեն մեկնիջ մութը հիշեց, իր հացի խմտիրը, իր կյանքն ու երկիրը լքած հարազատին։ Ամեն մեկն իրեն տեսավ, որովհետև բոլորըս նույն կյանքով էին ապրում, նույն հոգսերն ունեին ու նույն անհոգությունը։ Անհոգ էինք ënքանով, որ բոլորը բարի էին, հաց էին կիսում իրար հետ, լույս ու աղ էին տալիս միմյանց։ Աх, որ համովացնում էր կյանքը, ոչ թե այսօրվա աղը, որ վերքի վրա է լցվում։ Բարիեր դժվար կյանքը բարի ներկայացման հիմքը սերներ վերնագիրը սեր բեմում ցուրտ էր ձյուն էր գալիս հաց ու լույս չկար բայց այդ ամեն ինչը սիրո հենքի վրա էր որ գեղեցկացնում էր օգսա շատ կյանքը եւ հակառակը որ անհոգ կյանքում ի՞նչ ցանր է ապրել առանց սիրո Սիրուն է դժվարությունները սիրո մեջ ու նույնքան տգեղ անհոգությունն առանց սիրո։ Ոտն է չսիրելու համը։ Երբ գիտես սիրո համը, սիրեք։ Ոչ չեք մրսի։ Սիրեք ու երկիրը չեք łęքի։ Սիրեք ու սովը մի կտոր հացով կհագեցնեք։ Սիրեք, որ երջանիկ լինեք ի վերջո կյանքի իմաստը երջանկություններ որ մարդիկ այդպես էլ չեն գտնում տարիքի հետ <li>բաներ եմ սկսել վերարժևորել հայացքներ փոխել ուղեղից անցել եմ սրտին սրտին որ սեր է բնորոշում